Բարի վերադարձ իհարկե, մեկ էլ ձեր լոզունգը դեպի Արարատ է, չէ՞, մի հատ խնդրում եմ հիշեցրեք, դեպի Արարատ ում հետ եք գնում, Վարդանիկի, ում հետ, Թևանյան Անդրանիկի, Քոչարյան Ռոբերտի, թե Րաֆֆի Հովհաննիսյանի հետ եք գնում Արարատ, խնդրում եմ մանրամասնել, ձեզ մոտ, խնդրում եմ մի ընդհատեք, մի ընդհատեք տիկին Փոստանջյան, ես ձեզ համակ ուշադրությամբ լսում էի, ես ձեզ Տիկին Փոստանջյան, լռեք։ Լռեք։ Մի րոպե, մի րոպե, տիկին Փոստանջյան, տիկին Փոստանջյան, բազարում չէ, բազարում չէ, հասկացան, այստեղ ամբիոնում թողեցիք, ինչ ուզեցիք, խոսացիք, հիմա բարի եղեք, բարի եղեք, լռեք, դուք խոսքի իրավունքից առհասարակ զրկված եք, հիմա մի ստիպեք, մի հատ էլ ստիպված ձեզ հանեմ այս դահլիճից, շարունակեք։ Տիկին Փոստանջյան, շնորհավորում եմ, այսօր ձեր քաղաքական բենեֆիսը, ձեր comeback-ը, ձեր հետվերադարձը կայացավ IT կանալիզացիայի թեմաներից հետո։ Շնորհավորում եմ ձեզ, բայց ձեզ տալիս եմ մի հատ դիագնոզ, դուք ունեք անձի երկաթում։ Մի հատ բան արեք, մի հատ հետ նայեք, հետ հայացք նետեք ու մի հատ նայեք ձեր քաղաքական ուղուն։ Ու ամեն ինչ ձեր համար։